پرفتز آرمدیان هایستانی بدگان هر استاد سوتیان یتری لوره رو هر تگان تو آرگومنه ایسر یترو آرمدیان هایستانی هان را به دوتیان اسکان جوغوی یرگو ازر دستنو تواغانی دروتیون رو هر تگان تکنازون ارتخی نخاکا با گسه هاگیان منک نوین هایرینی که منک ماسنگ اورمیا هایتنی آغیلی جگان هدانا اختماری سرب خاچه گغتین گرنا دخ کتنید یونسکوی همشخاران جرانکوتیان مشتگان تانگین ورا Սուրյական զորքերը կրոհացեն համաև Իդլիբ նահանգներու սահմանին տեղահգայված ահապեգիչներու ռազմախարիսները։ Թրքական լիրան գշարունակե արժե զրկվել։ Արարատ Հովանիսյանը իր տեխնազությունը առաջադրած է Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի 2018 թվականին կայանալիք ընտրություններուն։ Նշենք, որ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի 2018 թվականի պատգամավորի տեխնազուներու առաջադրումը սկսած է 2018 թվականի փետրվար 1-ին։ Պատգամավորության տեխնաձույն գոմը իրականացվող ստորագրահավաքը կգայանա հատուկ հաստատված ձևաթուղթերու միջոցով։ Տեխնաձուն պետք է ներկայացնե ինքնագենսակրություն, գործունեության համառոտ ծրագիր և իր վերապատրաստման վկայականը։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը կգազմվի Արևմտյան Հայաստանի Հանրապետության քաղաքացիներեն։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության քաղաքացի անձնակիրն ունենալը վարդատիր է պատգամավորության տեխնաձույն համար։ Տեխնաձուն իր առաջադրման համար պետք է հավաքի և ներկայացնե Արևմտյան Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին առնվազն 200 ռեստորակրություն։ Ընտրություններում մասնակցելու պայմաններում գրնակ ավելի մանրամասն ծանոթանալ Արևմտյան Հայաստանի հեռուստատեսության գայքեչեն։ Արցախի նախագահ Բակո Սահակյանը հարցազրույց տված է ռեկնում գործակալության խմբակիր Մոթեստ Գորելովին, պատասխանելով հայ-ռուսական հարաբերությունների ընդլայնման վերաբերող հարցին։ Սահակյանը նշած է, որ հայ-ռուսական հարաբերությունները պատմության խորքերում կհասնին և ունին շատ լուրջ բահուսներ։ Կան արարգային պայմաններ, որ հայ-ռուսական գաբերը թե ամրապնդվին և թե ընդլայնվին, և Ադորնը բաստելու հիմնական փաղաթրիչներն է Ռուսաստանի մեծ հայկական ըսպիրկը։ Այն հարցին, թե ինչպիսին են Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի հարաբերություններն այժմ, և թե հնարավոր է արդյոք, որ պաշտպանության համասայնագրի ստորագրում ըլլա։ Նախագահը շեշտած է, որ Հայաստանի և Արցախի հարաբերությունները ընդելուզման և ինքնավարության հետաքրքիր օրինակ են։ Մենք միևնույն հայրենիքի մաս կգազմենք, և Հայաստանը հստակեցուցած է, որ Արցախի անվտանգության երաշխավորն է։ Կորձող իրավական ճաշը թույլ կդագարկավորենու մեր հարաբերությունները, այդ շարքին նաև պաշտպանության ոլորտը։ Անդրադառնալով Նիկոլ Փաշինյանի հայտարարության, որ Ղարաբաղյան հակամարտության գարկավորման համար հարգավոր է, որ Ստեփանագերդը դառնա փանակցող գոմ, Պակո Սահակյանը ընդգծած է. Փանակցային կորձընթացի ամբողջական ձևաչափի խախտման բահենի վեր Ստեփանագերդը շարունակ կհայտարարի, որ Ղարաբաղը ադրբեջանական հակամարտության ղեկավարման համար անհրաժեշտ է վերականգնել 1994 թվականի Բուդապեշտի մեջ արձանագրված ձևաչափը Արցախի Հանրապետության մասնակցությամբ։ Առանց մեր, որպես փանակցային լիիրավ կողմ լալու հանգամանքին, Ղարաբաղյան հակամարտության ղեկավարումը անիրադեսական է։ Բակո Սահակյանի խոսքով մարդական գործողություններով վերսկսումը կարելի չէ բացառել, հատկապես Ադրբեջանի չթաթրող ռազմադենչ հրեդորապանության և հայադեյաց քարոշչության պայմաններում մեջ, բայց լայնածավալ մարդական գործողություններով վերսկսումը միանշանակ կախված է շարքման հանգամանքներ է։ Առաջինը՝ հակամարտող կողմերը ուժերու հավասարակշռության են։ Արցախի փանակը բարձր մարդական պատրաստվածություն մակարդակ ունի, և մեր զինված ուժերը ի վիճակի են թիմագայելու հնարավոր թշնաման Ադրբեջանի կողմը և կանխելու իրավիճակի ապագայունացման որևէ փորձ, և երկրորդը՝ միջազգային հանրության թիրքորոշում են, որոնք միշտ կխոսին հակամարտության ուժային լուծման անթույլատրելիության մասին, եզրափակած է Սահակյանը։ Բարսկա Հայաստանի, այժմ Իրան, Ուրմիա լիճը, որ 20 տարի առաջ աշխարհի ամենախոշոր աղի լիճերեն մեկն էր, անհետացման եզրին է։ Գլիմայական դակացումն ու չրաբարտակները չորցուցին զայն սնող խոսքերը։ Հողերը բաբակ են, տարածքները անբդուղ, քեդերը կան հեդանան, գճրազրկվի Իրանը։ Սա անոր թույլ գետն է, և այն վտանգներեն մեկն է, որն այսօր գսպարնա իր գայունության։ Հողակործները, որոնք այլևս չեն աշխատիր, ցույց կտան, որ դասնյակ ընտանիքներ ստիպված են լքելու իրենց քյուղերը։ Ուրմիա հյուսիսարևմուտքին անապատը գրաված է այն վայրը, որ 20 տարի առաջ միջին արևելքի ամենամեծ աղի լիճն էր։ Այդ տարածքին լիճը թարցած է աղի ձով։ 1995 թվականին ի վեր, երբ Ուրմիա լիճի մագերեսը բաժնված է դասոմասերու։ Պատճառներն են գլիմայի դակացումը, չերմաստիճանի փարսացումն ու անձրևներու գրջադումը, բայց ոչ միայն ասոնք, որպեսզի զարգացներ իր քյուղատնտեսությունը և շրջանը ինքնապավարար վեր դարական սնունդով, հողատնտեսությունները գլաներ են լիճը հոսող քեդերը, քանի որ չեն հաշվարկած հետևանքները։ 1979 թվականի իսլամական հեղափոխությանն ի վեր բնակչությունը գրգնապատկված է, և իրանցիները համաշխարհային միջին են երկու անգամ ավելի շատ ջուր գսպարեն։
հերադապ իրավիճակ է, որովհետև երաշտը գաստե ազգային տնտեսության վրա։ Չորնալով, լիճը որոշ տեղեր գտարնա աղի ձով։ Դուրս գալու համար իրավիճակ են Իրանը հավակնոտ ծրագիր կսերնարգրե լիճը փրկելու համար։ Սակայն Դոնալդ Թրամփի տնտեսական միջոցները գրնան ծրագիրը ֆինանսավորելու դժվարություններ հարաճացնել։ ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության մշտական ցանգին վրա Վանալիջի ախտամար գղզի հայկական Սուրբ Խաչի եկեղեցին շուտով գտնադեղ գտնել ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության մշտական ցանգին վրա։ Վանի մշակույթի եւ զբոսաշրջության հարցերու դնորեն Մուզաֆեր Ակթուղի խոսքով նախորդ տարվան համեմատ զբոսաշրջիկներու թիվը աճած է։ 2018 թվականի 7 ամիսներուն ընթացքին ախտամար այցելած է շուրջ 83,000 դեղացի եւ արդասահմանցի զբոսաշրջիկ։ Ակտուղը նաև հայտնած է, որ թանգարաններու գլխավոր վարչության հետ քննարկումներուն արդյունքով որոշված է այս տարի հայտ ներգրավել ՅՈՒՆԵՍԿՕ-ի ախտամար Սուրբ Խաչի եկեղեցի համաշխարհային ժառանգության մշտական ցանգին ընդգրկելու համար։ 2015 թվականին եկեղեցին ներառված էր ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության ժամանակավոր ցուցակի մեջ։ Վանալիջի ախտամար գղզի ընդնվող Սուրբ Խաչի եկեղեցին կառուցված է 915-921 թվականներուն Կակիկ Արաչինի պատվերով։ Ըստ ավանդության, գղզին անունը կապված է Քեղեցկուհի Թամարի ու անոր սիրահարված երդասարտին մասին պատմող Հուզիչ Արասպելին հետ, գնշե հոդվածակերը։ Սուրյո ռազմաութային եւ հրեդանային ուժերը հարվածներ հասցուցած են Համայի եւ Իդլիբ վարչական սահմաններում միջև դեղագայված ջեբհեդ Նասրա հավաքչական խմբավորման ռազմախարիստներուն։ Այսօր մասին կհայտնես անակորձակալությունը։ Քրոհայիներու թիրքերուն վրա քրոհը հաջորդած է հյուսիսային կոդի հրատարի գարկի խախտումին։ Որպես արդյունք ոչնչացված են հակարագորտի հրամանատարական գետերը, ինչպես նաև Թելլ Ուասադ, Զիարա եւ Ալ Մանսուրա նահանգներուն գտնվող զինամթերքի բահեսները, Ջեբհեթ ըն-Նուսրայի շարքերուն գանձոհեր եւ վիրավորներ։ Հարվածներ հասցված են նաև Համայի վարչական կետրոնեն 48 կիլոմետր թևի հյուսիս արևմուտք գտնվող Քֆար Նաբուդա, Թելլ Սահր եւ Մարակա շրջաններուն դեղագայված Քաթայիփ Ալ-Իզա զայրահեղական խմբավորման ռազմագայաններուն։ Սուրյական փանակն այժմ կնախապատրաստի 2015 թվականի ապրիլին ահապեգիչներու կողմէ քրաված ջսրը շողոր քաղաքի ազատագրման գործողությունը։ Այն գտնվի Լենանսկի վրա, որուն միջով գանցնի ռազմավարական նշանակություն ունեցող Լատակիա Հալեփ Մայրուղին։ Այդ գործողության հաջողության բարակային զորքերը կկարողանան մեկուսացնել Իդլիբի հարավային շրջանները եւ արգելափակել Խան Շեյխունի, Մարետ Նամանի եւ Կֆար Զիդայի մեջ տեղակայված հերոսագախումբերու խոշոր հենագետերը։ Ամերիկյան դոլարի նկատմամբ թրքական լիրայի փոխարժեք նորմալ օր շարունակված է իր անգումը, մեկ օրվա մեջ նվազելով ավելի քան 10%-ով, գահայտնեն թրքական լրատվամիջոցները։ Ժամը 11:30-ին լիրայի թիրքերեն աննշան ամրապնդված են գազմելով 1 դոլարի նկատմամբ 5.8346, իսկ եվրոյի նկատմամբ 6.6963, իսկ ժամը 4-ի թրությամբ 1 դոլարի նկատմամբ լիրայի փոխարժեքը գազմած է 6.80, իսկ եվրոյի նկատմամբ 7.78։ Թուրքիա նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը անդրադառնալով թուրքական լիրայի արժե զրկման նշած է, որ դնդեսական պատերազմին չեն բարդվիր։ Դարեսկի սպեն ի վեր թուրքական լիրան դոլարի նկատմամբ մոտ 35%-ի անգում քրանցած է, իսկ եվրոյի նկատմամբ մոտ 30%-ի անգում։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Վանացեք նյուս բարը Գարին Համիթի գդարմամբ։Լսալովագն ամբողջական դարձերը կներկայացված է Արեմեդյան Հայաստանի Վեդական հեռուստատեսության բաստոնական Գայքեչեն։ Մնացեք խաղությամբ։